Բարև ձեզ, ինչպես գիտեք, այսօր Սյունիքի մարզում տեղի է ունենում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, մարզի Մեղրի, Գորի, Ստեղ և Տաթև համայնքներում տեղի են ունենում ընտրություններ, այս պայդրությամբ ընտրություններին մասնակցել է Գորիս համայնքի բնակչության 30%-ը և այս պահին թեժ իրավիճակ է Արուշ Արուշանյանի գրասենյակի առջև, այստեղ հավաքված են ոստիկանները, տեղեկություն չունենք, թե ինչ է կատարվում, բայց ըստ տարածված շրջանառվող լուրերի ոստիկանական խմբերը ներս են մտել գրասենյակ, փակել գրասենյակի դուռը, իսկ ներսում Արուշ Արուշանյանի հայրիկն է և ըստ մեր ունեցած տեղեկությունների այս պահին քննվում է Գորիս համայնքի նախկին համայնքապետ Արուշ Արուշանյանի հայրիկը։ Այս պահին իրավիճակը լարված է, ոստիկանները հավաքված են, այստեղ նաև մեծ թվով լրագրողներ կան։ Այս մասին մենք որևէ տեղեկություն առայժմ չունենք, բայց հուսանք քիչ հետո ավելի մանրամասն տեղեկություն կհաղորդենք։ Ոստիկանների վրա պահի ուղիղ եթեր ենք, կամաց։ Ալա ոչ իմ բարեք տեղի չի ունենում։ Ձեզ հարցակրնում են։ Ինչ պատճառով ասել են։ Ոչ իմ բան, ալա բան չեն ասել։ Ստուգում են, ինչ ստուգում են, իրականաստուգում են։ Ալա բան էլ չեն ստուգել։ Բոլորը հեռախոսով ներսում խոսում են և ինչ-որ կոնֆլիկտ է ունեցա, պարոն Մելքոյան ձեզ հետ, ինչն են պատճառը և ինչու են այս պահին յաղապահները ներդրել։ Աղջիկներիս մեկին աստոգյա բաց։ Հիմա ասեմ, յուր, ուրեմն ոստիկանության կազմակերպված հանցագործության դեմ պայքարի վարչությունում հարուցված կա քերական գործ, թե իբր Գագիկ Արուշանյանը 2021 թվականի հոկտեմբերի 16-ին ընտրակաշարքա բաժանել։ Դրա հիման վրա Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջիացյանի դատարանը խուզարկության թույլտվություն ա տվել, որպեսզի այսօր ընտրության օրը, տեսեք 16-ին է հարուցված քերական գործը, բայց այսօր ոստիկանները գան և խուզարկություն կատարեն։ Ես մեկնաբանությունները թողում եմ բոլորիդ։ Ես ասում եմ, գործը ըստ ներկայացված որոշման հարուցվել է ամսի 16-ին, խուզարկության թույլտվությունը տրվել է այսօր և հիմա այս ընտրությունների թեժ պահին, որ իմ ընտրություններ են գնում, եկել են խուզարկության։ Մեզ տվեցին որոշման օրինակը, որի հետ ծանոթացանք, դատարանի թույլտվությունը առկա է, հիմա սպասում են, որպեսզի խուզարկությունը կատարեն, որպեսզի գումարներ հայտնաբերեն այստեղ
ինձ ցուցակներ հայտնաբերեն գումարներ։ Երևան քաղաքի ընդհանուր իրավարության դատարանը դատավոր Արտուշ Գաբրիելյանի նախագահությամբ նաեւ այս թույլտվությունը տվել եւ քերական գլխավոր վարչության պետի տեղակալնա մտել։ Ոչ մի բան, հիմա խուզարկությունը հիմա է տեղի ունենում։ Ոստիկանի հետ կապված մատով իմ հետ խոսալու համար դիտողություն արի, որը ոստիկանին ոչ է վայել, խուլիգանի պահվածք դրսևորեց, որի համար կարծում եմ պատասխան կտա, համապատասխան իրան կասուս կլեի տեղներ դրել, բայց դրա համար ես կտեսնեմ, կարծում եմ համապատասխան իրավական հարթակներ կան, որտեղ մենք կհանդիպենք եւ այդ բռնցքամարտիկ տղային կտեսնենք իր ուժերը, հնարավոր է չափի իմ հետ, թե մենք տարբեր քաշային կատեգորիաների կլինենք։ Դե հիմա փաստում ենք այն ինչ որ կա, ցավոք սրտի, սա մեր իրականությունն է։ Արուշանյանի նախընտրական շտաբի եւ նրա աջակիցների հետ կապված նախորդը դուք արդեն ոստիկանական բաժանում տվել եք մեկնաբանություն Պարոսինյանյանի հետ կապած եւ նա բացել թողնվել, հիմա այս գործողությունները ինչ ընդհանուր բան եք տեսնում, օրգանական կապ եք տեսնում։ Դե օրգանական կապը ԱԿՆ-ը է, մնացած ներսում գտնվող ոստիկանները գործում են օրենքի սահմաններում, պատշաճ, որևէ այս պայդրության բան չունենք, մնացած ովքեր որ ներսում գտնվելու իրավունք չունեն, ինչպես տեսակ իմ գալուց հետո դուրս եկան, հիմա սպասում ենք, որ մեկ այլ ոստիկան գա եւս սկսենք խուզարկություն ընդհանրակայների ներկայությամբ։ Ներս եւ նրան թույլատրվեց ներս գալ։ Ինչ առնչություններ նա թեմայի հետ եւ ով էր այդ երիտասարդը։ Չգիտեմ ո՞ն մասին եք ասում։ Սոցիալական ցանցերում ակտիվ քննարկումը հիմա ասում են, որ սա ներկայ իշխանության ըստեյության շոյի շարունակությունն է, հա ներկայ իշխանությունը շոյ է անում այս ձեր փորձելով ուշադրությունը շեղել։ Ինչ ինչպես կմեկնաբանեք սա, որովհետև ակտիվ ես քաղաքականության հետ կապ չունեմ։ Ես Արուշանյան ընտանիքի հարազատն ու բարեկամն եմ եւ նաեւ փաստաբան Մելքոյան Արմենն եմ։ Ես այստեղ եմ իրավական օգնություն։ Իհարկե ակնայտա։ Ինչքան էլ ես ասում եմ, անկեղծ եմ ասում, բացարձակ քաղաքականությունը իմը չի։ Ես չեմ զբաղվում, ես իրավաբանությամբ եմ զբաղվում, մարդու իրավունքների պաշտպանությամբ եմ զբաղվում, մարդկանց։ Ես այստեղ որպես հիմա փաստաբան եմ եւ իմ իրավական գիտելիքները ու օգնությունը ցույց եմ տալու իմ ավագ եղբորը Գագիկ Արուշայանին։ Մնացել է 3 ժամ ընտրությունների քվեաթուփերը փակելու համար եւ հետաքրքիր զուգադիպությամբ ոստիկանական ուժերը։ Մի բան ասեմ, որ բան լինի։ Ես պատերազմի ժամանակ եղել եմ Գորիսում։ Ես այդքան զոր Գորիսում չեմ տեսել, որքան այսօր ոստիկան եմ տեսնում Գորիսում։ Ես այս տղեկին չեմ տեսել այդ պատերազմի ժամանակ եւ ոստիկանների այս քանակ որևիցե տեղ չեմ տեսել։ Սա իհարկե մարդկանց տագնա պատվանանում, մարդիկ երևի երեխեքին էլ տեսեք, մի հատ երեխա չեք տեսնի փողոցներում։ Վախենում են, թե ինչ է եղել, ոչ մեկ դուր չի գալիս։ Սա է ամբողջ բանը, սա օբյեկտիվ որպես քաղաքացի գնահատականն եմ տալիս։ Կարծում եմ, այո, սա նույնն է, որ Իրանը զորավարժություններ արեց Ադրբեջանի սահմանին։ Հենց եք ասել են, ահազանգը որտեղից է եղել, որ եկել են։ Չկա տեղեկություններ ստացվել ոստիկանությունում, որ իբր թե Գագիկ Արուշայանը, հիմա մենք չգիտենք ուր են այդ ընտրակաշարք վերցրած անձիկ, ուր է այդ ամեն ինչը, 16-ի ներկային տակ հետքերով բռնեին, հանցագործություն կատարած անձան, չգիտեմ, դե պարզ է էլի բոլորին, թե սա ինչ է։ Ընտրակաշարք վերցող ինքը ևս համարվում է քրեական արար կատարած, միանշանակ, միանշանակ, հիմա ձերբակալական, միանշանակ, ձեր այդ հարցին ես չունեմ նման, առաջի բանը, որ ընդամենը 10 րոպե առաջ ծանոթացա, դա դատարանի որոշումն է խուզարկություն թույլտալու մասին։ Այո, մենք տեղյակ չենք, որ ամսի 16-ից քրեական գործ կա հարուցված եւ տեղյակ չենք, որ կա դատարանի որոշում։ Եվ խուզարկություն միայն շտաբում, թե այլ վայրերում։ Հասեն կոնկրետ նշված է Մաշտոցի 16 եւ մեկ անգամ թույլատրել է դատարանը խուզարկություն, այսինքն վաղը չեն կարող անեն, այս խուզարկության ավարտից հետո երկրորդ անգամ չեն կարող անեն։ Այո, այս ամսի 17-ից 19-ը թույլատրելա մեկ անգամ խուզարկություն կատարել, ինչի հիմա իրականացնելու են։ Ես խնդրեմ, որ դուք այստեղ ելնեք ընտրականների հետ միասին, իհարկե մենք մասնակից կլինենք խուզարկությանը, կարծում եմ, որ ես հերթական անհետեցություն է հոդս կծնդի եւ կպարզեմ, որ այդ ունեցած տեղեկությունները ոստիկանության ճիշտ չեն։ Օգտվելով առիթից ասեմ նաեւ, որ ընդամենը հաշված օրեր առաջ
Երկու տարի Արուշայան Արուշի վերաբերյալ հարուցված քերական գործկար, որով տասնյակ անգամ մարդուն կանչել էին հարցաքննության, հրապարակումներ էին տալիս, որոշ անձիկ արդեն ասում էին, դե մինչև ընտրություններ, ախր նրա նկատմամբ լիքը, ասեմ ձեզ, որ քննչական կոմիտեն քաջություն ունեցավ եւ ես ընդամենը հաշված օրեր առաջ, 3 օր առաջ ստացա հանցակազմի բացակայության հիմքով Արուշայանյանի վերաբերյալ հերթական քերական հետապնդումը դադարեցնելու մասին որոշ. Ես կարծում եմ, այս ապօրինի հարուցված բոլոր գործերին նույն ճակատագիրն է սպասում, որովհետև ըստ ինձ բոլորը նույն մոր զավակներն են։ Բայց արդյոք սա սրանով չեն ազդի ընտրական արդյունքների վրա, այսինքն իշխանությունը հույս ունենամ, որ նորից եմ ասում, Գորիսի բնակչությունը ուղղակի կմասնակցի ընտրություններին եւ կկատարի ճիշտ ընտրություն։ Բայց դուք հիշեցիք, որ կարող է 16-ին տեղ ունենան, բայց միևնույն ժամանակ ասեցիք 17-ից 19-ն է դատանը։ Այո։ Բայց գային, եթե ոչ 17-ից 19-ը։ 16-ին կարային գային, հենց այսօր ընտրություն։ Այս շուտ կարային մտնեին այդ խուզարկությունը վերցնեին։ 16-ին հարուցել են, նյութերը նա շուտ հարուցեին, շուտ գային, ամսի 16-ին հարուցել էին, 16-ին գային։ Հիմա այսօր ինչ եք մտածում, ասենք, այ ընդհանրը հաշված ժամեր է մնացել, որ ընտրությունները բանանի, մեկ էլ այսպես տարածվում է, որ հենց հիմա շտաբը փակել են, խուզարկություն են անում, սա ինչ ազդիվ մղումներից ելնելով է։ Նախապես պիտի դիմեին, ես էլ ասում եմ, եթե հիմքեր կար հարուցման եւ ունեին նման տվյալներ, անմիջապես մտնեին, թույլտվությունը վերցնեին դային։ Այսօր ընտրության օր է։ Գործընթացը, այո, պիտի անեն, որ սրանք կեղծ տեղեկատվություն են, եւ եթե համարում եք սա իշխանական ճնշումների ձևեր են, որպեսզի ստվեր գցեն Արուշ Արուշանյանի հեղինակության վրա եւ ազդեն ընտրական արդյունքներ, այդ դեպքում պատրաստվում եք իշխանության ընդունած այդ զրպարտության կամ կեղծ ուսմունքների հետքերով գնալ եւ պարզել օքերեին։ Գիտեք, այստեղ մի բան ասեմ, ինձ թվում է իշխանությունները նաեւ օգտվում են այս ընտանիքի տեսակից։ Արուշյանը երբեք պետության դեմ չգնացած անձ է։ Այլ պետության համար արած անձ է։ Իր համար պետությունը, պետականամետությունը համար առաջի բանն է։ Ես չգիտեմ, բայց գուցե եւ ինչ որ մարտավարություն փոխվի։ Շնորհակալություն։ Անկեղծ եմ ասում սա, Արուշյանները երբեք պետությանը դատի չեն տվել կամ բան չեն արել, որովհետեւ պետության համար իրանք դողացել ու ապրել են։ Համենայն դեպս տասնյակ տարիների կտրվածքով ես այս գերդաստանը, այս ընտանիքը հետպես ճանաչել ու տեսել եմ։ Շնորհակալություն։ Հա, հիմա սպասում ենք, որ գա անձը եւ սկսենք խուզարկությունը։ Այսինքն հիմա չէ, սպասում ենք, ոստիկաններն ներսում են, երբ կասեն են վաղ կան։